Վասնզի մեզի մանուկ մծնավ, մեզի որդի մտրվեցավ, եւ իշխանությունը անոր ուսին վրա պիտի ըլլա։ Անոր անունը պիտի կոչվի սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան։ Իսկույն այն հրեշտակին հետ երկնային զորքերու բազմություն մը եղավ, որոնք Աստված կոչնեին ու կսեին։ Երկնքի բարձրության մեջ Աստծո փառք, երկրի վրա խաղաղություն, մարդոց մեջ հաճություն։ Վեցերորդ ամսուն մեջ Գաբրիել հրեշտակը Աստուծո մեկ գրվեցավ Գալիլեայի մեկ քաղաքը, որուն անունը Նազարեթ էր։ Կույսիմը մարդուն նշանված, որուն անունը Հովսեփ էր, Դավիթին տունեն, եւ այն կույսին անունը Մարիամ էր։ Հրեշտակը անոր գալով ըսավ. Ողջույն քեզ, ով շնորհենկալ կույս, Տերը քեզի հետ է, դու կիներուն մեջ օրհնյալ ես։ Մարիամ զանիկա տեսնելով անոր խոսքի վրա շփոթվեցավ, ու ինքն իրեն կմտածեր ինչպես բան պիտի ըլլա այս ողջույնը, եւ հրեշտակը անոր ըսավ. Մի վախնար Մարիամ, վասնզի Աստծո շնորհք կտար, ահա պիտի հղանաս ու որդի պիտի ծնանիս, անոր անուն Հիսուս պիտի տնես, անիկա մեծ պիտի ըլլա ու բարձրալի որդի պիտի կոչվի, Տեր Աստված տվավ հորը Դավիթի աթոռը ու Հակոբի տան վրա հավիտյան թագավոր է, անոր թագավորություն վերջ պիտի չունենա, Սուրբ Հոգի պիտի գա քեզի ու բարձրալի զորությունը քո վրա Հովանի պիտի ըլլա, ուստի այն քեզմը ծնանելու Սուրբը Աստծո որդի պիտի կոչվի։ Հովսեփ անոր այր արդար մարդ ըլլալով ու չուզելով, որ զանիկա խայտառակ ընե, մտածեց, որ ծածկաբար արծակի զանիկա, եւ երբ անիկա այս բանը կմտածեր, ահա Տերոջ հրեշտակը երազի մեջ երևաց անոր ու ըսավ. Հոսեփ, Դավիթի որդի, մի վախնար, Մարիամը իբրկին առնել է վասնզի անոր ներսիդին ծնածը Սուրբ Հոգին է։
Ան որդի մը պիտի ծնանի, անոր անունը Հիսուս պիտի դնես։ Քանզի անիկա իր ժողովուրդը իրենց մեղքերեն պիտի փրկի։ Այս ամենը եղավ, որպեսզի կատարվի Տերոջ ըսվածը մարգարեին միջոցով, որ կսե. Ահա կույսը պիտի հղիանա ու որդի պիտի ծնանի, անոր անունը Էմանուել պիտի դնես, որ կթարգմանվի Աստված մեզ հետ։ Հոսեփ քնից արթունալով, ինչպես Տերոջ հրեշտակը իրեն հրամայեց, այնպես ըրավ ու իր կինը քովն առավ։ Այն օրերը Օգոստոս կայսրին հրաման ելավ, որ բոլոր աշխարհը գրվի, եւ ամենը կերթային աշխարհագիրը մտնելու, ամեն մեկը իր քաղաքին մեջ։ Հովսեփնալ Գալիլեայեն Նազարեթ քաղաքն ելավ դեպի Հրեաստան, Դավիթին քաղաք, որ Բեթլեհեմ կսվի։ Աշխարհագիրը մտնելու Մարիամի հետ մեկտեղ, որ իր նշանածն էր, եւ հղի էր։ Երբ անոնք հոն էին, անոր ծնանելու օրերը լեցվեցան, եւ իրենք Անդրանիկ որդին ծնավ, ու խանձարերով փաթաթեց եւ զանիկա մսուրին մեջ պարկացրեց։ Վասնզի Իջևանի մեջ իրենց տեղ չկար։ Եվ այնտեղ հովիվները կային դաշտի մեջ կեցած, որոնք իրենց հոտերուն գիշերվան պահպանությունը կնեին, եւ ահա Տերոջ հրեշտակը անոնց վրա իջավ, ու Տերոջ փառքը անոնց բոլորտիկը ծագեցավ, ու խիստ շատ վախեցան, եւ հրեշտակը ասեց անոնց. Մի վախնակ, որովհետև ահա ես մեծ ուրախության ավիտիս մուկուտամ ձեզի, որ ամբողջ ժողովրդին պիտի ալա, որովհետև այսօր Դավիթի քաղաքին մեջ փրկիչ մը ծնավ ձեզի, որոցյալ Տերն է, եւ սա ձեզի նշան պիտի ալա։ Երեխա մը պիտի գտնեք պատված ու մսուրի մեջ պարկած։ Եվ իսկույն այն հրեշտակին հետ երկնային զորքերու բազմությունը մի եղավ, որոնք Աստված կորտնեն ու կսեն. Երկնքի բարձրության մեջ Աստծո փառք, երկրի վրա խաղաղություն, մարդոնց մեջ հաճություն։ Երբ հրեշտակները անոնցմե երկինք վերցվեցան, հովիվները իրար ըսին. Եկեք գնանք Բեթլեհեմ ու տեսնենք այդ բանը, որ Տերը ցույց տվեց մեզ։
ու եկան Արթուրալով եւ գտան Մարիամին ու Հովսեփին եւ մսուրին մեջ պարկած մանուկը։ Երբ Հիսուս ծնավ Հրեաստանի Բեթլեհեմին մեջ, Հրովդես թագավորին օրերին, ահա առավելքեն մոգերը եկան Երուսաղեմ, եւ ահա այն աստղը, որ առավելքի մեջ տեսել էին, անոնց առջևն գնաց, միջև եկան կեցան մանուկին եղած տեղին վրա։ Երբ տեսան աստղը, շատ մեծ ուրախությունով ուրախացան, եւ տունը մտնելով տեսան մանուկը իր մոր Մարիամի հետ, ու ընկան երկրպագություն ըրին ընոր, եւ իրանց գանձերը բանալով անցաներ տվին ընոր, ոսկի, կնտրուկ եւ զմուրս։ Եվ այսպես կատարվեց Եսայայի մարգարեությունը, որ ասաց. «Վասնզի մեզի մանուկ ծնավ, մեզի որդի տրվեցավ, եւ իշխանությունը անոր ուսին վրա պիտի ըլլա, անոր անունը պիտի կոչվի սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան։ Ամեն»։
Հիսուսն է ծնվել, Հիսուսն է ծնվել։ Ուրախացեք դուք ով մարդիկ, Հիսուսն է աշխարհ եկել, ուրախացեք դուք ով մարդիկ, մեզ համար փրկիչ է ծնվել, ուրախացեք դուք ով մարդիկ, Հիսուսն է աշխարհ եկել, ուրախացեք դուք ով մարդիկ, մեզ համար փրկիչ է ծնվել։ Աստված մեզ այնպես սիրեց, որ իր որդին ուղարկեց, որ ազատի մեզ մեղքից, փրկի մահից։ Դե հիմա եկեք մարդիկ, ցնցացեք Աստծո որդին, փառաբանեք մեր Աստծուն, փրկիչ է ծնվել, փրկիչ է ծնվել։ Ուրախացեք դուք ով մարդիկ, Հիսուսն է աշխարհ եկել, ուրախացեք դուք ով մարդիկ, մեզ համար փրկիչ է ծնվել, ուրախացեք դուք ով մարդիկ, Հիսուսն է աշխարհ եկել, ուրախացեք դուք ով մարդիկ, մեզ համար փրկիչ է ծնվել։ Թող հնչեն ծանգերի լույն, թող հնչեն ծանգերի լույն, բարի լուր է, բարի լուր է, բարի լուր։ Այսօր տոնը խնդության, զիգձնավ Հիսուս Մեսիան, բարի լուր է, բարի լուր է, բարի լուր։ Իր խաչով մեզ կփրկի, չարի զենքից կազատի, փրկիչն է նա օծյալ փրկիչն աշխարհի։ Իր ծնչունով կփրկի, չարի ձեռքից կազատի, փրկիչն է նա օծյալ փրկիչն աշխարհի։ Մեր կիրակնորիայի երեխաները մեզ իրապես ուրախացրեցին։ Գիտեք, սա Աստծո շնորհքն է։ Սիրելի ծնողներ, դուք երջանիկ եք, որ ձեր երեխաները փոքրուց, մանկուց իրենք Աստծո խոսքին առնչվում են։ Միայն այն չէ, որ ասեք, դե փոքր մի ներկայացում էր։ Կարևորը այնտեղ եղած հոգին է։ Ինչու՞։ Երեխաներ, ովքեր դրսում մեծանում են, առանց Աստծո խոսքի հետ շփվելու, եւ սատանան ժամանակի ընթացքում իրենց հոգիները պղծում է, դրանից հետո շատ ավելի դժվար է, բայց Աստծո խոսքը ասում է, կրթե մանուկը իր սկսած ճանապարհի մեջ, որպեսզի երբ որ մեծանա, այդ ճանապարհը չշեղվի, որպեսզի երբ որ մեծանա, սիրելի ծնող, դու ծնկներից չխփես ասելով, որ այսինչ եղավ, այսինչ ճանապարհների մեջ երեխաս հայտնվեց։ Ուստի քաջալերի քու զավակիդ եւ նաեւ մեծապես գնահատում ենք մեր կիրակնորիայի ուսուցիչներին, ովքեր այս ընթացքում ջանք եւ եռանդ չխնայեցին, իրենց ժամանակը դրեցին, իրենց ընտանիքի պետքերը հոգալուց կտրեցին այդ ժամանակը, որպեսզի այս երեխաների հետ իրենք ժամանակ անցկացնեն եւ նրանց սովորացնեն Աստծո խոսքը։ Թող Տերը իրենց էլ մեծապես օրհնի։ Գիտեք, այս օրերին թեև ծննդյան թվում է թե շունչը կա, բայց շատ սխալ բաներ կան։ Օրինակ, երեխաներին կաղանդ պապա, ձմեռ պապիկ են ներկայացնում, նվերը ձմեռ պապիկը բերեց։ Կաղանդ պապան իրականություն չէ, ֆիքշն է, այսինքն հնարված մի բան է, ճշմարիտ ասա, որ այս նվերը քեզ Հիսուս տվեց, քո ստեղծիչը տվեց։ Եվ ցավոք սրտի եկեղեցիների մեջ էլ ձմեռ պապի են բերում, կաղանդ պապա, իբրև թե երեխաներին ուրախացնելու համար, բայց մի բան, որ սուտ է, ինչպես այդ ստով կարող ես երեխային ուրախացնել։ Այսօր մենք շատ զարդարանքներ ենք տեսնում, լուսավորություններ, ցավոք սրտի այդ ամենը չեն արտացոլում
ծննդյան ճշմարիտ պատկերը, որովհետև դրա մեջ բացակայում է Հիսուսը։ Այսօր անգամ Քրիսմաս ասելը քաղաքական երանգ է։ Երբ որ Քրիսմաս եք ասում, այլ կրոնների մարդիկ կամ աթեիստները դրա ազդեցությունից իրենք լավ չեն զգում։ Պետք չի ասվի, ասեք happy holidays եւ այդքան բան։ Ասել ենք եւ պիտի ասենք, օրհնյալ է այդ ծնունդը, որովհետեւ դա փրկության համար եղավ, համայն մարդկության, անգամ այդ այլակրոնների եւ աթեիստների համար այդ ծնունդը եղավ, որպիսի փրկություն նրանք էլ ունենան։ Եվ սատանան ասում է. արեք ամեն բան արեք, միայն մի ճանաչեք այդ անձը, որ ծնվեց 2000 տարի առաջ, նրան մի ճանաչեք, մնացած ամեն ինչ արեք։ Դրա համար շատ ենք լսում ճաշկերուտ պարահանդեսներ, չէ՞, Լաս Վեգասներ եւ այլ տեղեր։ Ուրախություն։ Բայց այդ ուրախության աղբյուրը միայն Քրիստոսն է։ Ինչից ես ուրախանում։ Այն որ ժամանակավոր է, երեկոյան ուրախացար, առավոտյան նույն տրտմությունը ունես, բայց իրական ուրախությունը տալիս է Հիսուս Քրիստոս միայն։ Տիմոթեոսին գրված առաջին նամակի մեջ Պողոս առաքյալը 3-րդ գլուխ 16 համարը գրում է այդ խորհուրդը ծննդյան Աստված մարմնով հայտնվեց։ Սա սովորական մարդու համար, Ադամի որդու համար անհասկանալի մի բան է, ինչպես թե Աստված մարմնով հայտնվեց։ Ով է այդ Աստվածը, որ մարմնով հայտնվեց։ Ուրիշ մի անուն կարող եք ասել։ Միայն Հիսուս Քրիստոս է, որ մարմնով հայտնվեց, հոգիով արդարացավ, հեշտանոցների մեջ քարոզվեց, հրեշտակներին երևցավ եւ փառքով համբարձվեց, ուրիշ մեկը չէ։ Ընդհանրապես որ ծնունդի մասին խոսում ենք, մեր միտքը գնում է կամ Մատթեոս կամ Ղուկասու ավետարաններ, որովհետև այնտեղ է գրված ծննդյան ամբողջ պատկերը, պատմությունները։ Սակայն եկեք փորձենք այսօր Հովանու ավետարանին դիմել եւ ծննդյան պատկեր այնտեղ գտնենք, թեև չի նկարագրված այն ինչպես եղավ, ինչպես այսօր մեր սիրելի երեխաները ներկայացրեցին, բայց այնտեղ էլ կա ծնունդ։ Եվ նաև Սուրբ գրքի բոլոր էջերի վրա, որտեղ որ խոսում է Մեսիայի վրայով, որ աշխարհ պիտի գա, այնտեղ ծնունդը կա, սիրելիներ։ Մենք այսօր չպիտի խոսենք փաստացի այդ պատմությունների մասին, ինչպես օրինակ Գաբրիել հրեշտակը Մարիամին ավետից բերեց, եւ տեսանք այնտեղ Մարիամի հնազանդությունը, խոնարհությունը, իր աչքի առջև կար, որ իրեն կարող են քարկոծել, որովհետև ամուսնությունից դուրս հղիություն պիտի ունենա, սակայն հոշարեց, ասաց, ես Տիրոջ աղախինն եմ, ինչպես որ ուզում է Տերը, թող այդպես լինի։ Մենք այնտեղ տեսնում ենք Հովսեփի խոնարհությունը, ողորմած անձնավորություններ, չուսեց, որ Մարիամը քարկոծվի եւ այդպես ուզեց իրեն թողնի, սակայն Աստված միջամտեց, նրա որովայնի ծնվածը Սուրբ Հոգուց է, ուստի Հովսեփ դու մի վախեցիր նրան քեզ կին առնելուց։ Մենք տեսնում ենք այս պատմությունների մեջ նաեւ հրեշտակի բարի լուրը բերած հովիվներին եւ նաեւ արևելքից եկած մոգերը, ովքեր եկան երկրպագություն անելու այն թագավորին, որ ծնվեց, որ մարդկության փրկիչը պիտի լինի։ Եվ նաև այս ծննդյան պատկերները ամբողջացնում են Հերովդես այդ չար թագավորի բիրտ կատարած գործերը, միջև 2 տարեկան մանուկների սպանությունը։ Ուրեմն այսօր մենք դիմենք Հովանու ավետարանին եւ կարդանք Հովանու առաջի գլուխ 1-4 համարները։ Սկզբեն էր բանը, եւ բանը Աստծո քով էր, եւ բանը Աստված էր։ Անիկա սկզբեն Աստծո քովն էր, ամեն բան նրանով եղավ, եւ առանց նրա բան մը չեղավ, ինչ որ եղավ։
կյանքը նրանով էր եւ կյանքը մարդկանց լույսն էր եւ լույսը խավարի մեջ կլուսավորեր ու խավարը նրան չճանաչեց։ Նաեւ 14 համարը բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ եւ անոր փառքը տեսանք հորմեն միածինի փառքի պես շնորհքով եւ ճշմարտությունով լեցուն։ Եվ վերջին 18-րդ համարը մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միածին որդին, որ հոր ծոցն է, նա պատմեց։ Բանը մարմին եղավ եւ մեր մեջ բնակեց։ Սկզբեն էր բանը։ Ինչի մասն է խոսքը եւ մեծատար է գրված այդ բանը։ Բանականությունը, թվում է թե առաջի այսքից միայն խոսքը, բանականությունը, Աստծո բանականությունը ի հավիտենից էր, իմացականությունը, Աստծո էությունը հայտնվեց Հիսուս Քրիստոսի անձի մեջ։ Մարմին եղավ եւ մեր մեջ բնակվեց։ Հունարեն գրված է լոգոս, խոսքից շատ առավելն է սա, Աստծո իմացականությունն է։ Եվ պատկերացնում եք ինչ է նշանակում մարմին առնել եւ աշխարհ գալ։ Աստված որ հոգի է եւ ամբողջ տիեզերքի մեջ է, մարմնի մեջ հայտնվեց։ Ինչպիսի մեծ զողողություն։ Եվ այդ ամենը իմ եւ քո փրկության համար է միայն։ Այս ծնունդը սերներ աշխարհի սկզբից առաջ արդեն սահմանված էր։ Աստված քանի որ կանխագետ է եւ ամենագետ է, նա գիտեր թե ինչպիսի ընթացք պիտի ունենա մարդկությունը, հետեւաբար հոգացել էր նաեւ դրա վերականգնումը։ Այն անկումը, որ պիտի բերեր մարդկության համար սատանան, Աստված նաեւ հոգացել էր դրա վերականգնումը։ Եվ գիտեք ամենասկզբում, ամենաառաջինը որտեղ է գրված այս ծննդյան մասին։ Ծննդոց 3-րդ գլուխ եւ 15 համարի մեջ, կարդանք միասին։ Ադամն ու Եվան մեղ գործեցին եւ Աստծո փառքից պակսեցին եւ ահավասիկ մենք կարդում ենք 15 համարը։ Տերը խոսում է եւ ասում է սատանային. Քո եւ կնոջ մեջտեղ, քու սերունդիդ եւ անոր սերունդի մեջտեղ թշնամություն պիտի դնեմ, նա քու գլուխդ պիտի ջախջախի եւ դու նրա գարշապարը պիտի խայթես։ Ով է կնոջ սերունդը։ Հիսուս Քրիստոս է։ Նա քու գլուխդ պիտի ջախջախի, որտեղ ջախջախվեց սատանայի գլուխը։ Խաչի վրա։ Եվ իր հրաշափար հարությամբ Տեր Հիսուս հռչակեց, որ մահ խափանված է, մենք էլ ասում ենք, ուր է ով մահ քո խայթոցդ, ուր է ով գերեզման քո հաղթությունդ։ Մահվան խայթոցը մեղքն է, բայց մեղքի ուժի օրենքը, բայց գոհություն Աստծո, որ մեզ հաղթություն կտա Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ամենավատագույնը սերներ, որ կարող է մեր կյանքի մեջ պատահել, մահն է։ Բայց մենք խոստում ունենք Փրկչից, որ ով որ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի, հավիտենական կյանք պիտի ունենա։ Ուր է ով մահ քո խայթոցդ։ Մի քանի օր առաջ Մարիամ քրոջ թաղման կարգը եղավ։ Եվ հռչակեցինք ասելով, որ իր մարմինը գնաց գերեզման, բայց այն պահին, երբ որ նրա սիրտը դադարեց բաբախելուց, իր անձը, իր էությունը, իրական Մարիամը վեր ելավ, Աստված նրան իր հավիտենականությունը տարավ։ Ուրեմն, տգետ չլնենք ննջեցյալների վրայով։ Ահա Տեր Հիսուս սրա համար եկավ, որ մենք հասկանանք, որ կա իրական հավիտենական կյանքը։ Մովսես մարգարեն, Օրինաց 18-րդ գլուխ 15 համարն ենք կարդում։ Ինքը այսպես խոսեց բազմությանը. Քո Տեր Աստվածդ, քո եղբայրների միջից ինձ նման մարգարե պիտի հանի, նրան ուշադրություն դարձրեք, նրա ետևից գնացեք, այ ես եղա փրկիչը, որ ձեզ Եգիպտոսի գերությունից պիտի հանեի, բայց իրական փրկիչը Հիսուս Քրիստոսն է, Աստված մարդացյալ եկի վրա հայտնված։ Դավիթ թագավոր Սաղմոսների մեջ ծննդյան մասին է խոսում։
Նաև մարգարեությունների մեջ Եսայի, Երեմիա, Դանիել, Միքիա, Զաքարիա, Մաղաքիա մասնավոր համարներ կան ծննդյան վերաբերյալ։ Եվ նաև ամբողջ գիրքը ներկայացնում է այդ փրկչի աշխարհ գալը։ Եսայի մարգարեն մի քանի համարներ գրեց, որոնք անգամ պապանձեցնում են անհավատ աշխարհին։ 720 տարի առաջ մարգարյացավ այս ծնունդից առաջ գրեց հետևյալ տողերը։ Եվ արժանի է, որ հիմա կարդանք այդ համարները։ Եսայի 7-րդ գլուխ 14 համար։ Տերը մեզ նշան պիտի տա։ Կույսը պիտի հղանա եւ որդի պիտի ծնե եւ նրա անունը պիտի կոչվի Էմանուել, որ նշանակում է Աստված մեզ հետ, Աստված մեր մեջ։ Եվ քիչ առաջ երեխաները այդ մասին խոսեցին։ Իրականացումը կարդում ենք Մատթեոս 1:23, Ղուկասում 1:31, ճիշտ նույն համարը մեջ բերվեց, ասելով, որ իրականացավ այս մարգարեությունը։ Եսայի 9-րդ գլուխ 6 համար։ Մեզ մանուկ ծնվեց, մեզ որդի տրվեց։ Եթե միայն այստեղ կանգներ, կասենք, ինչ արտասովոր բան կա, որ այսօր երկրի վրա որքան ծնունդներ են լինում, չէ՞։ Սակայն եւ իշխանությունը նրա ուսերի վրա պիտի լինի։ Նա անունը պիտի կոչվի սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան եւ նրա թագավորությանը սահման եւ վերջ չկա։ Այդ մանուկը ով է։ Նույն մանուկը, որ 2000 տարի առաջ Գոմի Մսուրի մեջ ծնվեց։ Այդ նույն մանուկի թագավորությանը վերջ եւ սահման չկա։ Եսայի 11-րդ գլուխ 1-ի համար։ Հեսեի բնից շարավիղ պիտի ելնե։ Հեսեն Դավիթի հայրն է։ Կարդացեք Տեր Հիսուսի ազգաբանությունը, այս անունը կհանդիպեք այնտեղ։ Հեսեի բնից շարավիղ պիտի ելնե, եւ նրան ձուղից արմատ պիտի բուսնի, եւ նրա վրա պիտի հագչի Տիրոջ հոգին, իմաստության ու հանճարի, գիտության ու Աստծո վախի հոգին, ում վրա այդ հոգին է լավ։ Տեր Հիսուս ինքը ասավ, որ Եսայի 61:1 Տիրոջ հոգին իմ վրաս է, որովհետև Տերը ինձ ղրկեց, որպեսզի աղքատներին ավետիս տամ, կոտրած սիրտ ունեցողներին բժշկեմ, բանտարկյալներին բանտից բացվելը հռչակեմ, որ մեկ բանտի, LA County բանտի, ոչ, այս աշխարհը մի մեծ բանտ է, որի բանտապետը սատանան է եւ տիրում է մարդկության վրա, այդ բանտի բանտապետի ձեռքից այս լծակը Տերը պիտի վերցներ։ Եվ նրանք ովքեր որ հավատում են Հիսուս Քրիստոսին, նրանք այս մեծ բանտից ազատագրված են, մենք ազատության ենք կանչված, Քրիստոս մեզ իրական ազատությունը բերեց։ Գիտեք, մեղավոր մարդկությանը փրկելու միակ տարբերակը սա էր, որ Աստված մարմնով հայտնվեր։ Որտեվ մեղավոր մարդու համար պիտի վճարվեր մեղքի փոխարեն։ Մարդը չի կարող այդ բան անել։ Ով հրեշտակ չի կարող այդ բան անել։ Աստված ինքը միայն կարող էր անել եւ ինքը մարդկային մարմին հագնելով երկիր մոլորակի վրա եկավ այն իրականացնելու համար։ Նաեւ Տեր Հիսուսի ծննդյան վերաբերյալ էր մարգարեություն կագրված։ Միքիայի 5:2 եւ դու ով Բեթլեհեմ Եփրատա, թեև Հուդայի հազարավորների մեջ պստիկ ես, բայց քեզանից պիտի ելնի այն, որ իշխան պիտի կոչվի։ Պատկերացրեք, բոլոր մարգարեությունները իրականանար, բայց Հիսուս ծնվեր մի ուրիշ քաղաքում։ Ես այս գրքին չէի հավատա։ Սակայն Միջև հիմա ինչ մարգարեություն գրված եղել է, իրականացել է ամբողջությամբ։ Ուրեմն միջոց է միայն Աստծո մարմնով հայտնվելներ եւ գրված է իր բազուկը իրեն օգնության եկավ։ Որպես որդի հայտնվեց Քրիստոս, բայց Հիսուս այդ նույն Աստվածն է։ Երրորդության երկրորդ անձնավորությունը Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված։ Գիտեք, Ադամից հետո բոլոր սերունդներն էլ փափագել են։
հավիտենականության համար։ Այդպես էլ գրված է Ժողովող 3-րդ գլուխ 11 համարի մեջ գրված է. Աստված իր ժամանակին ամեն բան վայելու չարեց եւ մարդու սրտի մեջ հավիտենականությունը ճանաչելու փափագը դրեց։ Դրված է, ով մարդ արարած, դու սահմանափակ մեկը չես ստեղծվել 70-80 տարվա համար, որպեսզի մեռնես եւ գնաս, դու հավիտենական էակ ես։ Մեղքի պատճառով մարմինդ կորցնում ես, բայց քո անձդ, քո հոգիդ հավիտյան պիտի մնան։ Ուրեմն մտածի, քո մեջդ հավիտենականությունը ճանաչելու փափագը դրված է, քո անձովը դու մի խեղդի այն քո մեջդ, փնտրի եւ պիտի գտնես։ Հովանու 1:18 ասում է. մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միածին որդին, որ հոր ծոցն է, նա մեզ պատմեց։ Հիսուս հայտնվեց, որպեսզի ցույց տա թե ով է Աստված, եկան ասեցին, միայն հորը ցույց տուր բավարար է։ Եվ Հիսուս ասաց, ինձ տեսաք, հորը տեսաք։ Ես եւ հայրը մեկ ենք, ես հոր մեջ եմ եւ հայրը իմ մեջս է։ Ապացուցեց, որ ինքը Աստված է, որ նաեւ մարդկային բնություն առավ, բայց առանց մեղքի։ Տարիներ առաջ մի խումբ լիբերալ ազատական պրոֆեսորներ, աստվածաբաններ, scholars, եկի տարբեր տեղերից հավաքվել են Նյու Յորքում, որպեսզի քննեն եւ ամեն մեկը իր կարծիքը բերի թե Սուրբ Գիրքը կամ Հիսուսի ծնունդը իրապես իրենց կողմից որպես Սուրբ գրային ներշնչված գրություններ ընդունում են թե ոչ։ 25 հոգի իրենք ամեն մեկը իրենց քվեն պիտի տան, Սուրբ Գիրքը աստվածային ներշնչում ունի թե ոչ։ Ինչ եք կարծում, արդյունքը ինչպիսին կլներ, 25-ից գոնե քանիսը կասեր, որ Սուրբ գրային ներշնչում ունի, 0։ Աստվածաբաններ են սրանք, որ մեծ համալսարաններում, աստվածաբանության ֆակուլտետում իրենք դասավանդում են եւ ասել են, որ չենք հավատում, աստվածային բաներ մեջը կա։ 25 հոգիներ իրենց կարծիքն են հայտնել եւ միայն մեկն է ասել, որ Հիսուսի ծնունդը կուսական ծնունդ է։ Մյուսները չեն հավատում, ասել են, որ Հովսեփի կողմից միջամտություն է եղել։ Այլ կերպ ասած, մարդ է ծնվել, մեղավոր, մեզ նման մարդ, որ ոչ մեկին չի կարող օգուտ տալ։ Ինչ փրկիչ լինելու մասին է խոսքը։ Մոգերի գալը հետևյալ կարծիքն են հայտնել, որ շինծում մի պատմություն է։ Այդ ինչպես եղավ, արևելքից այդքան հազար մղոն կտրեցին, եկան հենց այդ տեղի վրա։ Եվ Աստծո խոսքը ասում է, ով տգետներ, ոչ գրքերը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունը, չգիտեք, թե Աստված ով է։ Դեպի Եգիպտոս փախուստը Հիսուս մանուկը իր մոր եւ Հովսեփի հետ միասին փախան դեպի Եգիպտոս, որովհետեւ Հերովդեսը հրամայել էր միջև 2 տարեկան մանուկների ջարդը լինելու, որպեսզի Հիսուս ազատվեր, Եգիպտոս փախան։ Գիտեք ինչ են ասել, այս պատմությունը առեղծվածային պատմություն է։ Այսինքն ով գիտի դրա ճշմարիտ լինելը։ Բայց սիրելիներ, երբ մենք կարդում ենք այսօր Դավիթի քաղաքում ձեզ փրկիչ ծնվեց, որ օծյալ Տեր է, մենք ինչ ենք ասում։ Ամեն ենք ասում։ Եվ մենք հավատում ենք այս գրություններին 100%-ով, սա լեգենդ չէ, առեղծված չէ, ճշմարտություն է, իրականություն է։ Եվ այս մեկ նախադասություն է։ Այսօր Դավիթի քաղաքում ձեզ փրկիչ ծնվեց, որ օծյալ Տեր է, 3 կարևոր բաներ շոշափվեց։ Փրկիչ, օծյալ եւ Տեր։ Այդ մանուկը, որ ծնվեց, փրկիչ է, օծյալ է եւ Տեր է։ Հին ուխտի մեջ փրկիչ ասում են նրան, ով որ կարող է մարդկանց գերությունից ազատել։ Օրինակ Մովսեսը այդպիսի մի փրկիչ եղավ, որ իր ժողովրդին Եգիպտոսի գերությունից ազատեց։ Հիսուս է մեծագույն փրկիչը, որ մարդկությանը եկավ ազատելու սատանայի ճիրաններից։
մեզ ազատելու մահվան, գերեզմանի զորությունից, մեզ ազատելու դժոխքի կրակներից, ահա ինչի համար եկավ Տեր Հիսուս։ Օծյալ, Մեսիան, եբրայերեն Մեսիան է, որ հունարենը Քրիստոսն է, օծյալ փրկիչ Հիսուս Քրիստոս։ Եվ ինքը Տեր է, որովհետև Հիսուս իրեն հավասար չսեպեց հորը փրկության համար, այնքան խոնարհեց, որ հայրն էլ նրան այնքան բարձրացեց եւ այնպիսի անուն տվեց, որ ամեն անունից վեր է, որպեսզի նրա անվանը ծունկ ծռեն երկրավորները, երկնավորները եւ սանդալամետականները եւ ամեն լեզու դավանի, որ Հիսուս Տեր է Հոր Աստծո փառքի համար։ Ահա թե ինչպիսի Տեր է նա։ Նպատակը իր գալու կորսվածը փրկելու, կորսվածը իր ժողովրդին իրենց մեղքերից ազատելու համար։ Նախ եւ առաջ ինքը եկավ Իսրայելի կորսված ոչխարների համար, բայց ինչ եղավ, ազգովի ընդունելություն չգտնվեց։ Հավատացին, պարզ մարդիկ, խոնար մարդիկ, հավատացին, բայց ուր են մեծամեծները, այդ երկրի իշխանները, քանապետները քմարեցին, չընդունեցին Տեր Հիսուսին։ Եվ Հովանու առաջի գլուխ 12 համար ասում է, իրեններին եկավ, այսինքն մարմնի կողմանից եղողներին եկավ, բայց իրեն չընդունեցին, իսկ ովքեր որ իրեն ընդունեցին, նրանց իշխանություն տվեց Աստծո որդի կոչվելու։ Դու այսօր այդ իշխանությունը սիրելիս ունես թե ոչ։ Աստծո որդի կոչվելու իշխանություն տրվում է բոլոր նրանց, ովքեր որ Հիսուսի կատարած փրկagorցությունը ընդունում են իրենց կյանքերի մեջ անհատական ձևով, խոստովանում են իրենց մեղքերը եւ արժանանում են այդ իշխանության կոչումին, Աստծո որդի կոչվելու։ Ադամի որդին, մեղավոր մարդը, թշվառ է, անօգնական է, գիտեք ինչի, որովհետև ինքը իր մեղքի հարցը չի կարող լուծել։ Գրված է, մեղքի վարձքը ինչ է, մահ է։ Ուրեմն ով պիտի վճարի քո մեղքերիդ համար սիրելիս։ Անգամ երկրների նախագահները, ամենազորավոր նախագահները անկարող են, թշվառ վիճակի մեջ են, թեև իրենց ձեռքերի մեջ շատ լծակներ կա, իշխանություն ունեն, իրենց բերանից ինչ խոսք դուրս եկավ կատարվում է, սակայն իրենց մեղքի փոխարեն չեն կարող վճարել, թշվառ են։ Միակ փրկիչը Տեր Հիսուս Քրիստոսն է, ով պիտի վճարի քո մեղքերիդ համար։ Մի իրական դեպքի մասին կարդացել եմ, շատ դիպուկ է։ Ռուսաստանի ցարերից Նիկոլայ առաջինի կյանքի մասին է գրված, 1825-ից մինչև 1855 թվականն է իշխանության գլուխ եղել։ Դե գիտեք, կոմունիստական սիստեմի մեջ բոլոր ցարերը որպես բռնատերներ էին ներկայացվում, մարդասպաններ էին ներկայացվում, կոմունիստական գաղափարախոսությունը դա էր, որ ցարերը այդպիսին են եղել։ Եվ Նիկոլայ առաջինի մասին գրված է հետևյալը, որ իր ընկերը գալիս է իր մոտ եւ խնդրում է, որպեսզի իր տղայի համար մի պատվաբեր գործ տա, որ տղան այդ գործով առաջ գնա, այսպես ասած։ Եվ Նիկոլայ ցարը այդ տղային տալիս է ռուսական բանակի գանձապետի պաշտոնը։ Որքան մեծ պաշտոն է սա, չէ՞։ Պիտի մեկին վստահես, որպեսզի այդպիսի պաշտոն տաս նրան։ Բայց այս երիտասարդը բարոյապես շատ ցածր մակարդակի վրա էր, խաղամոլ էր։ Հետևաբար այդ բանակին հատկացված գումարները սկսում են մսխել, խաղամոլությամբ պարտվում է այդ դրամները։ Մի օր պարզվում է, որ ստուգողներ պիտի գան, աուդիտ պիտի անեն։ Եվ նստում է հաշվարկներ անում, սարսափելի գումար է դուրս գալիս։ Այդքան ինքը պարտք է եւ կարողությունը չունի վճարելու։
մտածում է, որ իր կյանքը պիտի վերցնի, իրեն պիտի սպանի, զենքը պատրաստում է, նաև նստում է, մի խոստովանագիր է գրում։ Գրում է, որ այսքան ես պարտքեմ, այս ամեն իմ մեղքով եղավ, եւ ես վճարելու կարողությունը չունեմ, ամբողջ պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա։ Վերջի տողը հետևյալն է. մեծ պարտք ով պիտի վճարի։ Այդ գիշեր քնում է, որպեսզի առավոտյան, երբ որ ելնի, իր մտադրությունը ի գործ դնի։ Նիկոլայ ցարը, որ հաճախակի, ասենք, անսպասելի այցելություններ էր կատարում տարբեր տեղեր, եւ անգամ ծպտված ձևով, որպեսզի իրեն չճանաչեն, որ ինքը Նիկոլայ ցարն է, միայն իր շքախմբի հետ միասին գնում էր, գալիս է այնտեղ, որտեղ այս տղան էր, եւ տարբեր սենյակներ այցելելուց հետո այս սենյակում գտնում է այդ տղային, որ քնած է, եւ կարդում է սեղանի վրա դրված այդ խոստովանագիրը, ով պիտի վճարի մեծ պարտք։ Նիկոլայ ցարը գնում է մեկ բառ եւ գնում է։ Առավոտյան տղան վեր է կենում եւ տեսնում է, որ իր գրվածի տակ մեկը գրել եւ ստորագրել է։ Գրությունը հետեւյալն է. Նիկոլայ եւ ստորագրություն կա։ Ասում է, միթե սա ցար Նիկոլայն է։ Երբ որ քննում է արխիվներում եղած Նիկոլայի գրությունը եւ ստորագրությունը, տեսնում է, որ վավերական է, իրական է։ Եվ քանի դեռ ինքը երկու մտքի վրա էր, իր կյանքը պիտի վերցներ, թե ոչ, ցարի կողմից պատգամաբերը գալիս է եւ այն գումարը, որ ինքը պարտքեր, բերում է այդ գումարը։ Ով պիտի վճարի, Նիկոլայ ցարը վճարեց։ Այս կյանքի մեջ շատերի պարտքերի համար ուրիշները կարող են հոգալ եւ վճարել, սակայն մեղքի պարտքի համար ոչ մեկը չի կարող վճարել։ Մեկ անձնավորություն միայն, Հիսուս Քրիստոս, ում թանկագին արյունը 2000 տարի առաջ խաչի վրա թափվեց, այդ սուրբ արյունով է միայն, որ մեղքի պարտքը կջնջվի, ուրիշ միջոց չկա։ Եվ համայն մարդկությունը այս դիլեմայի, այսինքն չլուծվող հարցի առջև է։ Մարդկային սկզբունքներով անկարելի է, բայց հավատքով սիրելիս կարող ես դու քո մեղքերի թողությունը գտնել։ Ով պիտի վճարի, Հիսուս, բայց ինչպես այդ տղան խոստովանագիրը գրեց, ընդունեց իր մեղավոր վիճակը, խոստովանեց, որ իմ պատճառով այս ամենը եղավ, այնպես էլ պետք է, որ մեկը առաջ գա եւ խոստովանի, որ ես մեղավոր եմ, Տեր Հիսուս, եւ հավատում եմ, դու ինձ համար ես մեռել, այն ժամանակ է Հիսուս Քրիստոսի արյունը մեզ բոլոր մեղքերից կսրբի, չհիշելու պայմանով։ Եվ գիտեք, այս վճարումը ոչ թե նոր պիտի կատարվի, 2000 տարի առաջ արդեն խաչի վրա իրականացավ, աշխարհի սկզբից առաջ, արդեն սահմանված էր, որ այդ բանը տեղի պիտի ունենար։ Երբ որ հրեշտակները ավետից տվեցին հովիվներին, հովիվները շատ ուրախացան, սակայն իրենց գտնված տեղում չմնացին, քայլ արեցին, թեև այդ քայլը չգիտենք որքան հեռավոր մղոններ էր, նրանք փափագ ունեցան տեսնելու այդ փրկչին, հոժարեցին, իրենց հոտերի հետ միասին քայլել, միջև որ գտնեն փրկչին։ Այսօր որպեսզի մեկը իր մեղքերի թողություն ունենա, պետք է որ քայլ անի, միայն ասել, որ հավատում եմ, Հիսուս շատ հիանալի անձնավորություն է եղել, 2000 տարի առաջ, ինչ հիանալի պատմություն է, այդ ծննդյան պատմությունը, ամեն բան ընդունի, սակայն ինքը քայլ չանի, իր կյանքի մեջ չի իրականանա, մեղքերի թողություն չի ունենա, միջև որ չխոստովանի, որ ինքը մեղավոր է եւ Հիսուս Քրիստոսին որպես իր փրկիչն է ընդունում։ Ձեզ այսօր փրկիչ ծնվեց Դավթի քաղաքի մեջ, որ օծյալ Տեր է։ Հովիվները ինչպիսի մարդիկ էին, հպարտ անձնասեր մարդիկ էին, խոնար անձեր էին, պարզ անձնավորություններ էին, լսեցին, հավատացին, Աստված ասաց, Տեր Հիսուս այսպես խոսեց, եթե այս մանուկների պես չլնեք, երկնքի թագարություն չեք մտնի,
Այսինքն մանուկին ինչ որ ասում ես հավատում է։ Աստծո խոսքը քեզ խոսում է սիրելիս, մի աշխատի դու քննությունների դա ենթարկես, քո մարդկային տրամաբանությամբ տեղ չես հասնի։ Այստեղ է կարևորվում հավատքը, հավատա, ով որ հավատա, թեև մեռնի պիտի ապրի, ով որ հավատա, որ Աստված Քրիստոսին մեռելներից հարուցանեց պիտի փրկվի։ Հավատալ է պետք։ Ուրեմն Աստված այցելում է խոնարհներին։ Եվ դու սիրելիս քո մեջ ազատ կամք ունես ընտրության։ Աստծո խոսքը որ լսում ես, դու կարող ես այո ասել կամ կարող ես ոչ ասել։ Այսօր շատերը իրենց հպարտություն իրենց մեջ այնպես է նստած, որ այդ էր պակաս ես այդ 2000 տարվա գրքին հավատամ։ Այսօր գիտությունը տեսեք ուր է ասել։ Այդպես գնալով մի օր քեզ պիտի գտնես այնտեղ, որ երբեք չէր ուզենա գնալ։ Բայց հավատալով այս գրքին հավիտենական կյանք կունենաս եւ Աստծո թագավորությունը կմտնես ու հավիտյան իր ներկայության մեջ կլնես։ Ուրեմն Տեր Հիսուսի գալուստը համայն մարդկության կյանքի մեջ մեծագույն ազդեցությունը բերեց։ Նա եկավ որպիսի մեր ախոր սրտերի մեջ ծնվի։ Ինքը ծնվեց ախորի մեջ։ Բայց հիմա ուզում է որ մեր ախոր սրտերի մեջ ծնվի, այն սիրտը, որ Ադամից ենք ժառանգել, որի մեջ ամեն տեսակի մեղք կա, հպարտություն, չարություն, նախանձ, բանսարկություն, ամբարտավանություն, որպեսզի այդ ախոր սրտերը մաքրելով իրեն համար բնակության տեղ անի։ Տեր Հիսուս ասաց, որ կանգնած սրտի դուռը կթակեմ։ Ով որ բանա, ես եւ հայրը պիտի գանք եւ ընթրիք պիտի անենք, այսինքն բնակություն պիտի հաստատենք այդ սրտի մեջ։ Ուրեմն թույլ տանք սիրելիս, որպեսզի Հիսուս մեր կյանքերի մեջ գա, իրական երջանկությունը պիտի ունենաս։ Պիտի հասկանաս կյանքի իմաստը, որ այս կյանքը որ տրված է խաբեական է, ժամանակավոր անցողիկ դատարկ մի կյանք է, որի մեջ զվարճություններ անգամ մարդու սիրտը ուրախությամբ չեն լսնում։ Բայց իրական կյանքը դեռևս առջևում է։ Այս կյանքից հետո գալիս է իրական կյանքը, որի փորձառությունը չունենք, բայց Աստծո խոսքի միջոցով մեզ վստահ եւ հաստատ խոստումներ է տված։ Եվ ով որ Հիսուսին հավատա, երբեք ամոթով չի մնալու։ Ուրեմն ընդունենք Տեր Հիսուսին հենց այսօր, որովհետև չգիտենք վաղվա օրը։ Միգուցե Տերը այսօր պիտի գա։ Եվ ովքեր որ պատրաստ եղան, այսինքն Հիսուսին փրկիչ ունեն, վերստին ծնունդ ունեն, մեկ ակնթարթում պիտի հափշտակվեն երկին գնալու։ Բայց նրանք ովքեր որ չեն հավատում, ովքեր որ արհամարում են, ովքեր որ ասում են դեռ շատ ժամանակ կա, դեռ ես կմտածեմ, անակնկալի պիտի գան։ Եվ ահա որ բան է եկի վրա մնալ, երբ որ մյուսները գնացին, այն ժամանակ սարսափելի բաներ պիտի գա աշխարհի վրա։ Զգուշացնում ենք ամեն ատեն ասել ենք եւ պիտի ասենք։ Ծննդյան խորհուրդը ինչպիսի ազդեցություն ունի քո կյանքիդ մեջ։ Այդ ծնունդը նաեւ քո կյանքիդ մեջ եկավ։ Քո սրտիդ մեջ եկավ։ Եթե եկավ, փառք Տիրոջ։ Եթե չէ, հենց այսօր ապաշխարությամբ այն կարող ես ունենալ։ Այո, սիրելիներ, այդ ծնունդը սուրբ ծնունդ է կոչվում։ Գտեք ուրիշ մեկը, որ աշխարհի վրա ծնված լինի եւ նրա ծննդյան համար ասեն սուրբ ծնունդ, հա? Այլ կրոնների մարգարեներն էլ կան։ Ինչի մասն է խոսքը։ Միակ սուրբ ծնունդը, կուսական միակ ծնունդը, եզակին, անկրկնելին, Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Բարի ավետիս։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ եւ համայն մարդկությանը մեծ ավետիս։ Ամեն։